Hayt, Hayt, Usnak, ընդվորում, ոչ թե հայր դրամար իրան կընտրեի, այլ իրոք կընտրեի իրան, որովհետև ինքը շատ բանդավոր նկարչուհի է և շատ հետաքրքիր աշխատանք է ներկայացրել։ Կար մի շատ հետաքրքիր զվարճալի պատմություն, որ կախված էր երեք ֆոտո, անապատի տեսարաններ էին, ֆոտո բաներ, արտեր, երբ որ ես մոտեցա, մի կիներ նստած, եվրոպացի մի կիներ նստած, կողքը, ասեց, երեցեք ձեր աշխատանքը, ասեց, ոչ, ասեց, իսկ ու նա, ասեց, իմ ամուսնու աշխատանքը, ասեց, երեցեք ձեր ամուսինը հայա, ասեց, չէ, իմ ամուսինը անգլացի է, ասի վստահ եք, ասեց, ասեց, չգիտեմ ինչի ինձ թվում է, որ նայեմ աշխատանքին, տեսնում եմ, որ ինքը հայ պիտի լինի, որ սենց անի աշխատանքը, ասեց, չէ, չէ, իմ ամուսինը հայ չի, մյուս օրն էլ մոտեցա, արդեն ընկերներից հետ ցույց տվեց այդ աշխատանքը, ասում ես կարծում եմ, որ ինքը հայ ապսուտ գիտի, այսպես պատմություն է ստեղծվել, որ ինքը հայ է, չգիտեմ ոնց է։ Վերջը, անցավ երբ որ այդ կինը վազելով եկավ ու փաթաթվեց, ինձ ասեց, որ իր ամուսինը հայ է։ Ինքը չգիտեր իրան, ասեմ, ասում եմ, որ ինձ մի տարի առաջ ամուսինը DNA-ի տեստ ուղարկել, DNA-ի տեստ ուղարկել և ընդհանրապես պատասխանն է եկել, որ 83%-ով ինքը հայ է, ինքը ծիծաղացել է այդ պատասխանի վրա, իրան թվացել է, թե սխալ ինչ-որ մի բան է, այնպես սուր բան է, ու տես լուրջ չի ընդունել դա, բայց հիմա, որ ես մոտեցա ու ասեցի, ինքը սկսեց լուրջ նայել այդ հարցին, և դրանից հետո վերջի օրը արդեն ամուսնու հետ եկան և որոշեցին, որ պետք է գան Հայաստան, ես հիմա իրան սպասում եմ Հայաստանում, այսպես, շատ հետաքրքիր բաներ է տեղի ունեցել իհարկե։ Իսկ ուսնյակի աշխատանքը ինչ էր այդ կանալի։ Ինչ հայտականություն, ինչ կար մեջ էր։ Այդ չեմ կարող բացատրել, գիտեք, մեկ-մեկ որ նայում ես մի բանի ու տեսնում ես, որ ես հայի բան կա սրա մեջ, ինչ-որ հարազատ բան ես տեսնում, մոտեցման մեջ, գույնի մեջ, չէ, ինչ-որ ռապոր, չգիտեմ, չեմ կարող բացատրել, մեկ-մեկ որ տեսնում ես փողոցում մի երկրում ինչ-որ մարդ, ասում ես հաստատ հայ է, չգիտես, չէ, ինչի է հայ, կարող է ինքը կապուտաչյան լինի և բաց մազերով լինի, բայց միևնույնն է քեզ համոզի, որ ինքը հայ է, առանց ճանաչել, այ, տենց մի բան է, տենց մի բան աշխատ։